עצמי סק כחציר אוי סק חנט מיצ'ן הפר וורטך כקורי נקן דהנון כאן כיפה יקרה פרקוציין נורצ'ן הפר וורר עצתי לוב כגתנס סק Գոնե ասեք, որ այսօրին բենեֆիսն ալինելու մի քիչ ավելի ներկայանալի կգայի։ Եկար սերս, երեխեքը որոշանեն շնորհավոր են մեզ։ Լոյզա, հայրդ վատացել է, ուզում է քեզ տեսնի։ Ինձ կնարակ ես գնամ։ Ինչ կա։ Շահենի իր աբանն ասաց։ Ինչ որ ուզում ա կտակը բացի։ Էդ էլ ժամանակա գտեք հեռը։ Թող համբերի։ Այի վրա ինչ ես մունատ գալիս ամատ։ Բա ինչ անեմ մարդու դագաղը դրած կտակի հարցեք մեր տղբերում։ Ասեց, չասեմ։ Լավ, թող մի հատ գերեզմաններ գնանք, հետո կտեսնենք։ Ես Շահեն Սարգսի Բարսեղյանս ծնված 1949 թվականի մարտի 15-ին հաշվառված Հայաստանի Հանրապետության Երևան քաղաք Եզնիկով բացի 42 հասցեում սույն կտակով անում եմ հետևյալ կարգադրությունները։ Իմ ունեցվածքի 10%-ը կտակում եմ քաղաքացի Լուիզա Շահենի Նավոյանին ծնված 08-ը 7-րդ ամսի 1977 թվական։ Ինչ 10%։ Չեմ հասկանում ոնց կարող էր հայրը իր ամենասիրելի աղջիկը համար ունեցվածքի ընդամենը 10% կտակեր։ Չգիտեմ, ես էլ եմ զարմացած։ Անկեղծ ես էլ, շարունակեք։ Իմ ունեցվածքի 10%-ը կտակում եմ քաղաքացի Զարա Շահենի Բարսեղյանին, ծնված 08-ը 3-րդ ամսի 1975 թվական։ Ո՞նց կար ասենց բանը լինի։ Մարդը երկու աղջիկ ունի ու իր ունեցվածքի 20%-ն է կտակում աղջիկներին։ Հանգստացի սակ։ Ինձ էլ է հետաքրքիր, թե հայրս մնացած 80%-ով է կտակել։ Շարունակեք։ Բայց ելով ունի որ կտակի։ Դի կարող ա
բարեգործի տեղա իրան դրել, իրա փողերը, սրան նրան բաժանելու է, հա? Ձեզ էլ բոմժ ասարքելու, գնաք սրանից նրանից փող մուրակ։ Կլրես, Սակո։ Չէ, չեմ լրի։ Կներեք, թույլ կտակ վերջացնել կտակի ընթերցումը։ Կարաս էլ չկարդաս։ Սակո, կարդացեք։ Իմ ունեցվածքի 80%-ը կտակում եմ քաղաքացի Նիկա Սմբատի Նավոյանին։ Ծնված 10-13 ամսի 2000 թվական։ Ես ինչ շողի եմ։ Ոնց կարար հերդ իրա ունեցվածքի 80%-ը սրա աղջկան կտակեր, հա՞։ Հանգստացի։ Ոնց հանգստանամ։ Օրը ցերեկով գցում են, դու ասում ես հանգստացի։ Հետո, գոհ ես քո արածից։ Ինչ ես ինձ մեղադրում, Սակո։ Որովհետև մեր մեջի ամենալավ իրավաբանը դու ես։ Դու այդ սաղ ձևերը անգիր գիտես ոնց անես, որ այդ սաղ փողերը մնաց ես։ Դու արդեն վիրավորում ես, Սակո։ Ու անտեղի մեղադրում։ Այդ արդեն հարցը, թե ով ում է մեղադրում։ Հավատս չի գալիս, որ պապան կարող էր նման կտակ գրել։ Այստեղ հաստատ ինչ-որ բան են չի։ Որ խնդրեմ կտակ նայեմ։ Էլի որ են չի։ Երես չես ունեցել բացահայտ գցես քրոջդ, չերես երեխուտ ես սարքե։ Պապայի ստորագրությունն է։ Պա, մի հատ էլ ձևեր անում, իբր ինքան տեղյակա։ Ես էլ մտածում եմ ինչ երես վերջերս անընդհատ պապայի մոտ գնում։ Պարշի ինչ էր գնում։ Հորը տամարն էր մտնում, որ փողերը իրանով անի։ Ինչ եք խոսում։ Ես այդ մարդն եմ, հա։ Դո լավ է, քեզ սրբի տեղ ես դրե։ Գնացինք։ Քթրիցը բերելու եմ։ Դուք այդ փողը չեք ստանալ։ Քեզ կորեկտ պահի։ Դո լավ է, լակած պարոն։ Աներոջս հիշատակը հարգելով ա, որ քեզ հիմա տեղը ցույց չեմ տալիս։ Զարա։ Չպետք է նման բան լիներ Սմբատ։ Ինչի՞։ Պապան չպետք է նման կտակ թողներ։ Ո՞նց ես, պապ ջան։ Վատ եմ, մեռնում եմ։ Պապ եմ ես, ատենց խնդրում եմ ես, դու լավանալու ես, ամեն ինչ լավ է լինելու, այն կտեսնես։ Չեմ լավանա։ Պապ։ Ես կանչել եմ քեզ, որ կտակս գրես։ Չէ, պապ, ես անցյալ անգամ էլ քեզ ասացի, որ նման բան չեմ անի։ Կներես։ Քեռի, ես ուրիշ իրավաբան էի կանչել, չի եկել։ Ստեղա, եկելա։ Հերդ չի ուզում իրան տենա։ Պապ ջան, խնդրում եմ, ինձ ճիշտ հասկացի։ Ես չեմ ուզում, որ հետո Զարան ու Սակոն այս ամեն ինչի շահարկման թեմա դարձնեն։ Դու ինչ էլ գրես կտակում, եթե ես դա կազմեմ, ասելու են, որ ես եմ քեզ ստիպել, կամ ազդել եմ քո որոշման վրա։ Խալատ կանեն։ Ես որոշել եմ ամբողջ ունեցվածքս թողել քեզ։ Չէ, պապ, խնդրում եմ չանես տենց բան։ Խնդրում եմ, դա արդար չի, պապ, ունեցվածքդ հավասար բաժանի, մի զրկի Զարային ժառանգությունից։ Նրան չի հասնում, այն շատ է դաղել։ Գիտեմ, պապ ջան, բայց խնդրում եմ քեզ, եթե դու ինձ իրոք սիրում ես,
ունեցվածքդ հավասար բաժանի մեր միջև։ Դու պատկերացնում ես ոնց կվարվեն ինձ այդ ժառանգությունից զրկված Զառան ու Զաքոն։ Ես չեմ ուզում փողի պատճառով քրոջս հետ դժնամանալ։ Եթե ինձ իրոք սիրում ես հավասար բաժանի ունեցվածքդ, պապա։ Էդ իրավաբանին կանչի։ Թող քո սրտով լինի։ Շնորհակալ եմ, պապա։ Ես իրոք չէի սպասում, որ պապան նման կտակ կթողներ։ Ինձ թվում էր, նա իր ողջ ունեցվածքը հավասար կբաժանի իմ ու Զառայի միջև, բայց որ գրեթե ամբողջությամբ կթողնի Նիկային… Ճիշտ ասած, ես էլ չէի սպասում։ Բայց ինչի հենց Նիկային սնվատ։ Սարդ լույզի կամելոն դեմքը, նընցել իրան ձև էր տվը, իպր ինքը ոչ մի բանից խաբար չետ, իրան չի դզէ, ինքը բանից անտեղյակա։ Զառա, ես դրանց դատի եմ տալու, ես իսենց չեմ թողելու։ Դու մոռացել ես Քուրուսովը, դու մոռացել ես, որ ինքը ամենալավ փաստաբաններից մեկն է, դու առհասարակ հասկանում ես, որ ինքը անօրինական ոչ մի գործ չեր անի ու կտակն էլ կեղծ չեր գրի։ Ուրիշ ձև կա, ուշքի արի, հա։ Քուրդ հորդ փողերի 90%-ը իրանցով արե։ Ու դու ուզում ես սուս մնամ, չբողոքեմ։ Սա քո կլինի ինձ հանգիստ թողես։ Ընդհանրապես ոչինչի մասին չխոսես։ Կլինի։ Ճիշտն ասած, հորդ արածը ինձ համար էլ էր զարմանալի։ Որ մտածում եմ, Նիկային նենց մի չէր էլ սիրում։ Այդպես չի։ Շատ վատ բան ստացվեց։ Դե հա, Զաքոն ու Զառան կարգին նեղվել էին։ Շատ վատ եմ ինձ զգում։ Բայց դու ինչ անես, հերդ է տենց ուզել։ Չեմ հասկանում, ախր մահանալուց առաջ պապան լրիվ ուրիշ բաներ ասում։ Ասում էր, որ ժառանգությունը հավասար բաժանելու է, իսկ Նիկայի մասին ընդհանրապես խոսք չի գնացել։ Ախր մարդ ոնց կարող է մի րոպեում տենց կտրուկ որոշումը փոխել։ Ինչի ոչ ինձ, ինչի Նիկային։ Եթե գոնե ինձ թողած լիներ կտակը, ես կկարողանայի դրանից հրաժարվել ու փողերը հավասար բաժանել, իսկ հիմա… Սմբատ, բայց խնդրում եմ առայժմ Նիկային այս ամեն ինչի մասին ոչ մի բան չասես։ Ոնց կուզես, ես չեմ ասի, բայց Զաքոն ու Զառան հաստատ կասեն։ Կամ էլ ենց ինքը կիմանա, մեր կիմանա։ Ուվ կարը ինչ մի խորացել ես։ Հա, իպր կես հետաքրքիր չի։ Ա-ա, ես սկի մեջ եմ։ Ոյ, ճիշտ ա, կներես, լրիվ մոռացել էի, որ այսօր ջետո այդ յոսն է։ Լսի կարա, քեզ ասել եմ, որ դու շատ անշնորք աղջիկ ես։ Լսի, բա պապը որ մեռավ, այդ միլիոններում ա թողել։ Ինձ։ Լուրջ։ Չէ, երնեք չէր ինձ թողեր։ Բայց պատկերացնում ես, քեզ թողած լիներ։ Ինչ կանեիր։ Ինչ պետք անեի, ես հետամնաց երկրում մի րոպե չէի մնա, շուտ կթռնեի Եվրոպա։ Ուխ, ոնց եմ սպասում ես համասանիս գործերը լինի, ու գնամ ստեղից։ Ինձ չմոռանաս։ Դու մշտական ունես, հանգիստ։ Չփորձենք։ Ասի դու գիժ ես, մեր տանը համել հոտ կգա, որ մաման իմանա մեզ կսպանի, քեզ էլ խորհուրդ չեմ տա, լավ բան չի։ Երկու տարի ուշացել ես։ Անշնորհքի մեկը։ Ես կարողա ձերոնք են, մամատ իստեղ որ տեսնի, քո համար չեպե ա։ Չէ, դժվար, մերոնք բանանի ունեն։ Կապ չունի, ով ուզում ալնի, չեմ ուզում ինձ այստեղ տեսնեն։ Դե գնա արագ։
Այսօր իրքուն մենք մերոցով հավաքվում ենք։ Ձև ունենա Սարի։ Հա, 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 գնա, գնա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սմբատի տունն է, չէ՞։ Դու էլ երևի իր աղջիկն ես։ Ահա։ Հատուկ ով եք։ Ժակ։ Ապա այդ ընկերն եմ։ Տաննա Սմբատը։ Արդեն համ։ Սուվ եմ տեսնում, հետեն չի չեր ասել, կգայ այրուպորտ կդիմավորի։ Չուզեցին դեղություն տամ։ Երկա ժամանակով ես եք եմ։ Չէ, մի ամսով, ասի գամ Հայաստանից մի քիչ կարոտը սառնեմ, հոգնել եմ միսիոմ ադամները։ Սխալբան ասեցի։ Լույզայի հայրն եմ մահացել, այսօր 7-ն էր։ Ցավակցում եմ, հայրդ լավ մարդ էր։ Շնորհակալ եմ, ինձ գներեք, ես ներս գնամ, լավ, մի քիչ լավ չեմ զգում։ Ինչ ես կանգնել, ծանոթացի, Ժակ, ընկերսը։ Մենք արդեն ծանոթացել ենք։ Շատ սիրուն աղջիկ ունես, ասեմ։ Տոշնի հերն է։ Հա, մեկին մեկ։ Ինչ ենք էստեղ կաննել, եկեք ներս գնանք։ Երկար չեմ կարող մնալ, ուզում եմ մինչև որվա վերջ հյուրանոցից հարցը լուծեմ։ Ինչ հյուրանոց, ինչ բան։ Ուրեմն ընկերս մի ամսով Ֆրանսիայից եկել է, պետք է գնա հյուրանոցը մնա։ Այս մեծ տան մեջ մի սենյակ չկա, որ ընկերս հյուրանոց չգնա։ Ճիշտ է ասում, մնացեք։ Ձեր հյուրընկալության վրա չեմ կասկածում, բայց եկեք այս անգամ հյուրանոց, լավ։ Համել ձեզ նեղություն չտամ։ Այդ նեղություն չի, Ժակ ջան, այդ մեծ պատիվ է։ Վերջ, որոշված է, ոչ մի հյուրանոց էլ չես գնում, մնում ես մեր տանը։ Այնքան ես եվրոպաներում ապրել, եվրոպացի ես դառել։ Ընկերություն, ախպերություն մոռացանք, գնանք, գնանք։ Լավ։ Շատ եմ խմել։ Ինչ եմ անամ։ Որ ներքև իշներ կիմանայիր։ Ինչի ներքև չես իչել։ Կոչ ես հա, որ Ժակը մեր տանն ամնալու։ Հիացած չեմ ամեն դեպքում։ Ցավը տանում։ Մի ամիս մեղանա պտի դիմանաս, ընկեր տղայա ոչ էի տանել ու հյուրանոց ճամպեի։ Ինձ տվումա դու մորացել ես, որ ես նոր եմ հայր գործրել ու քրոջս հետ էլ լուրջ խնդիրներ ունեմ։ Ես հիմա հյուր ընդունելու ոչ տրամադրություն ունեմ, ոչ ավես Սմբատ։ Ներվերդ խաղթվելա, քեզ հանգիստ է պետք։ Մի արա էլ Սմբատ։ Ինկեր տաղայա ամութա հյուրանոցում մնա։ Մեկա դու արդեն ամեն ինչ որոշել ես, չէ։ Ու միշտ էլ անում ես նենց, ոնց որ դու ես ուզում։ Լույզա։ Իր առողջության հետ հաստատ մի բան կլինի։ Աշխատում եմ, ուրան դե բան։ 10 պլյուս ասեցի, հիշեցի։ Ուրեմն ես չեմ սիրեմ, որ աղջիկները խաբում են տղեկին։
Քեզ համար եմ եկել Հայաստան։ Ինչ? Հել չեմ դիմանում։ Ժամանակն ու հեռավորությունն էլ ոչինչ չի փոխում։ Չի ստացվում, չեմ կարողանում քեզ մոռանալ։ Ինձ թվում է, դու խմած ես ու լավ չես հասկանում, ինչեր ես խոսում։ Ես քեզ սիրում եմ, Լույզա։ Ու գիտեմ, որ դու էլ ինձ ես սիրում, որ չես մոռացել։ Սխալվում ես, դու Ժակ։ Դու ինձ էլի խաբում ես, ոնց որ 18 տարի առաջ մեր բաժանման օրը։ Ես քեզ չեմ խաբում ու երբեք էլ չեմ խաբել, Ժակ։ Այդ դու ես քեզ ներշնչել, որ ես քեզ սիրում եմ։ Ես քեզ դեռ 18 տարի առաջ եմ ասել, որ չեմ սիրում քեզ։ Սմբատին ես սիրում։ Այո։ Դու էլի խաբում ես։ Ավելի ճիշտ ես գնում։ Սմբատին չես սիրում։ Ժակ, ես քո ցնդաբանությունները լսելու տրամադրություն ու ժամանակ չունեմ։ Բայց սիրած մարդու կողքին ապրելու միշտ ժամանակ գտնում ես։ Մենակ նրա համար, որ ամուսինս ա ուզել, որ դու մեր տանը մնաս, ես մի կերպ մի ամիս քեզ կհանդուրժեմ։ Բայց ես քեզ զգուշացնում եմ, Ժակ, եթե դու մի անգամ էլ նման պահված քեզ թույլ տաս, լավ չի լինի։ Այդ ես եմ քեզ խոստանում։ Մեկ, դու Սմբատին չես սիրում։ Դու նրա հետ ամուսնացել ես միայն ուրիշին մոռանալու համար։ Էլ չեմ ուզում քեզ լսեմ։ Բարև, Լույզա։ Բարև ձեզ։ Հերիքը արդեն նիկա։ Տունը փողոցի ես վերածել։ Բարի լույս, մամ ջան։ Դու ստիպում ես, որ ձայնս բարձրացնեմ քո վրա։ Ուր գնում ես, սրանով ես գնում։ Մամ ջան, ծնունդիս ես եք արել, սրանով եմ գնում, ավտո առնեիք, ավտոյով կգնեի։ Դու մի քիչ շատ արագ չմեծացար։ Ինչի՞ս ես դա ժամոր։ Իսկ մեքենայի մասին առաջիկա տարիներին կմոռանաս, քանի դեռ քո համար նորմալ վարելը դա մեղք է համարվում։ Աստված ջանի, մի օր էլ մարդ գցես մեքենայի տակ։ Մամ ջան, դու չես առնի ավտո, պապաս կառնի։ Իհարկե, ու ինչպես միշտ հորդ օգնությամ քնություններդ կստանաս։ Չէ, պապան ուղղակի իմ կյանքն է իշտացնում։ Ես էլ դժոխքի եմ, չէ՞ վերածում։ Կլինի քո այս հարցին չպատասխանեմ։ Դու իհարկե մի օր կհասկանաս, ես քեզ ինչ եմ ասում, բայց շատ ուշ կլինի, Նիկա։ Համա գիտես ինչի վրա եմ զարմանում։ Հետո էլ ասում եմ, ոնց առաջանում սերունդների կոնֆլիկտը։ Ի դեպ ասեմ, իմ տարիք երեխեքը Եվրոպայում ավտոյով են գնում դասի։ Ոչ միայն դասի, այլ նաև գիշերային ակումբներ են։ Ինձ մենակ դա երբակ ասում։ Գնա հաց կեր, հա, ավելի լավ է։ Իսկ գիշերային ակումբների թեմայով մենք կխոսանք ու շատ լուրջ։ Բայց եթե ես քո տեղը լինեի, չէի թողնի, որ ինքիմ տանը մնար։ Ճիշտ ես գիտես։ Հենց հիմա կգնամ ամեն ինչ Սմբատին կպատմեմ, ինքն էլ թող Ժակին տնից դուրս անի։ Ես այդ չէի ուզում ասել։ Բայց ասեցիր։ Իսկ կարող է Ժակը իսկապես քեզ սիրահարված է։ Գժվեցիր։ Բայց ինչ ասեմ, քո պատմածներից հետո ես եկա այդ եզրահանգմանը։ Սոն, հասկանում ես, Ժակը Սմբատի մոտ ընկերն է։ Ու այնքան ստորն է, որ մոտ ընկերոջ մեջքի հետևում կնոջը սիրո խոստովանություն է անում։ Բայց ես դրա մակարդակին երբեք չեմ ինչնե։ Ոչինչ, ես մի ամիսը մի կերպ կհամբերեմ։ Չնայած շատ մեծ հարցական է, կարող եմ մի օր չդիմանամ դրա ցինիկ ժպիտին, տամ սպանեմ։ Խնդրում եմ, առանց զոհերի։ Մի վախեցի, Սոն, ինձ ինչ մարդասպան։ Չգիտեմ, չգիտեմ, ամեն դեպքում Սմբատը արժանի չի այդպիսի տական կընկեր ունենալու։ Ես էլ եմ ամենաշատը դրանից նեղվում։ Մի փոքր եկել եմ, մի քիչ գործանեի ծրվեի։ Մի հատ հարց տամ, էլի։ Զառան ու Սաքոն օֆիսում աշխատելու են։
Հա, իհարկե աշխատելու են։ Լույս, ճիշտ ասած, այս պահին չէի ուզում այդ մասին խոսել, բայց քանի որ արդեն գործի ես եկել, պիտի ասեմ։ Ինչ որ բան են չես ասում։ Զարան ու Սաքոն ուզում են կտակի օրինականությունը դատարանում վիճարկեն։ Այս էր պակասում մենակ։ Ուր? Զարայի մոտ։ Չի լինելու է դատացան։ Ես չեմ թողնի, որ ամբողջ քաղաքով մեկ խայտարակի ինձ։ Ինչ է դորոս ենց ուշ բացեցիր։ Պաստորեն մեր պաստաբանը չի կրահում։ Չեմ ուզում քեզ տեսնել։ Զարա իմ համբերությունն էլ չափ ու սահման ունի։ Ուզածդ ինչը։ Ավերևա ներսում խոսենք ավելորդ աչքից ու ականջից հեռու։ Մոռացել էի, որ մարդիկ չգիտեն, թե դու ինչ աստիճանի տականք ես։ Ես խոստանում եմ, որ մարդիկ կիմանան, թե ոնց ես հարազատ քրոջդ ամեն ինչից զրկում։ Զարա, ես ես ամեն ինչի հետ կապ չունեմ։ Ես չեմ գրել կտակը։ Ու ես չեմ թալանել ձեզ։ Իսկ ով արել։ Պապան արել, բայց թե ինչի ես էլ չգիտեմ։ Հավատա, ես ավելի շատ եմ նեղում, քան դուք։ Մի շաբաթա տեղս չեմ գտնում։ Այդքան նեղվում ես վերականգնի արդարությունը, մեր փողերն էլ մեզ տուր։ Ես մեծ սիրով կտա ես արքիս, ուղղակի չեմ կարող։ Չես ուզում։ Սառա կտակը Նիկայի անունով է ու ծնողների խնամակալությամբ։ Այսինքն։ Այսինքն ես առանց Նիկայի ու Սմբատի համաձայնության այդ փողերին չեմ կարող կպնել։ Պարզը, Սմբատն ու Նիկան էլ այդ փողերը մեզ տվեցին։ Նա իրենց համար պարապ ծառի տակ պարկած են, աստված էլ ոսկու կարասը գցել է գլխներին։ Հավատս չի գալիս, ոնց կարելի է սենց կարճ ժամանակում այսքան չարանալ։ Դուք մոռանում եք, որ մենք հարազատներ ենք, Սառա։ Ամենաշատը ես չէի ուզի, որ պապան նման կտակ թողներ։ Ասեմ ավելին, Սառա, ողջ ունեցվածքը պապան ուզում էր ինձ թողներ։ Ես էի իրան համոզում, որ հավասար բաժան է իր ունեցվածքը։ Լես հրեշտակի թևերով սատանին նայի, Զար։ Դու ոնց որ մոռանում ես ես ով եմ, Սարգիս, ու ինչեր եմ արել ձեր համար։ Միշտ բոլոր հարցերում ձեր կողքին կանգնած եմ եղել։ Ինչ է եղել։ Փողը կուրացրել է, հա՞։ Ոչ մի բան չեք տեսնում։ Ոնց կարող եք ես գործը դատարան մտցնել, Սառա։ Պաստորեն, վատ լուրերը ավելի շուտ են տեղացնում։ Ես խնդրում եմ, ուղղակի, Սառա, մի արեք դա։ Ես հասկանում եմ հիմա ինչ վիճակում եք։ Ես ուղղակի ժամանակ եմ խնդրում, մի ամիս համբերեք, մի ամիս ես գործը դատարան մի մտցրեք։ Ես խոստանում եմ, որ ամեն ինչ կանեմ, որ պապայի ժառանգության կեսը քեզ հասնի։ Ես քեզ չեմ հավատում։ Ես կա քույրն եմ, Սառա, ու չեմ խապի քեզ։ Կտակի իմ բաժինը, այսինքն 10%-ը կտամ քեզ, մինչև տեսնեմ ինչ կարելի է անել ես ընթացքում։ Ինչպիսի մեծահոգություն։ Լսի, դու մեզ ձեռ ես առնում։ Սկզբում ես քծում ես, հետո բարեգործի տեղ ես քեզ դնում ու թոլապայ ուզում ես քծես դեմներս, որ ձեններս կտրենք, հա, շունենք։ Սարգիս, գնա, հա, հավեսը չունեմ, Լուիզ։ Ես քեզ առանց փող չեմ թողնի, Զառ։ Նորից եմ հիշացնում, որ մենք քույրեր ենք։ Մի մտցրու ես գործը դատարան։ Հետ դու ես մոռացել, որ մենք քույրեր ենք։ Ես էլ քեզ ոնց ասեմ, որ ես ամեն ինչի հետ կապ չունեմ, ես, Զառա։ Ընդամենը մի ամիս եմ ես խնդրում, մի ամիս համբերի։ Լավ, բայց ոչ մի օր ավել։
տազակլուր։ Լսի, բայց իզուրել եկա։ Բա որ ծառոտ մարդ տեսնի, մամայից ասի։ Լսի, հանգստացի։ Դժվար ստե ձերոնց կրուգից մարդիկ լինեն, որ միատ էլ ծակվեն։ Քանի ձերոնք տանը չեն, կյանքը վայելի։ Բարև ձեզ։ Լսի, մի քիչ ըմբռնումով մոտեցի, անմեղ գառա։ Մամանա։ Էն իմ սիրած բանից բերել ես։ Բոնց։ Ոխ, ապրես։ Ալո։ Նիկա, ինչ ես սա ծրխոսում, որտեղ ես։ Մամա գրադարանում եմ, պարապում եմ։ Քերին է, զանգում չէր պատասխանում, անհանգստացա, նորմալ է ամեն ինչ։ Մամջան, լավ ենք, հա։ Մեռար առավոտվանից զանգելով, այնքան զանգեցիր, Քերին ներվայնացավ, սախտան հեռախոսները անջատեց։ Հա, հասկացանք, անհանգստանում ենք, բայց սենց կլինի։ Լավ, հիմա ես անջատում եմ, հետո կխոսենք, հա։ Հանգիստ պարապեմ։ Դու տենց էլ մորդ չհասկացար։ Լավ, մամա, հաջող։ Ան քաղաքավարի մարդ լինեի, մինչև ձեր գալ ես ձկները կերած կլինեի։ Վերջին օրով քեզ կուլտուրական մի պահի։ Ֆրանսիայի բարձրակարգ ռեստորանում չես, սոված ես կեր։ Որ վերադառնաս Փարիզ, դժվար թե սենց խորոված ձուկ քեզ մեկը պատիվ տա։ Մի նեղվի, ես է գորտի տոտիկներ կուտեմ։ Ամբողջ օրվա ընթացքում մի հատ չժպտացիս։ Ուղղակի առիթ չի եղել։ Լավ, եկեք խմենք։ Աստված թող մեզ շատ չհամարի։ Թող ես միշտ շրջապատված լինեմ ինձ բարի կամեցող լավ ընկերներով ու ինձ սիրող մարդկանցով։ Բացառիկ երջանիկ մարդ ես։ Քո և քո գեղեցիկ կնոջ կենացը։ Քեզ որ կտորը դնեմ, ցավը տանը։ Մեկա։ Իսկ ինձ համար մեկ չի։ Ես միշտ ցանկանում եմ այն, ինչ սիրում եմ և մտքիս դնում եմ հասնել իմ ուզածը։ Քեզ որը դնեմ։ Գլուխը։ Գլխակերս, հա։ Մի թեթե։ Բայց մի տեսակ ես։ Արևը հարվել ես։ Լավ չես գում քեզ։ Չգիտեմ, երևի կամ էլ գինուս էր։ Դե գինուս չի լինի։ Հաստատ արևն է գլխիդ խփի, արտակար գինի ա, չէ՞ սմբատ։ Ալո։ Ի՞նչ։ Ի՞նչ։ Սպասի, գալիս եմ։ Ի՞նչ ա եղել։ Սոնան էր, ասմա օֆիս գողեր են մտել, սիգնալիզացիան միացել է, թողել թռել են, բայց գնալուց հասցրել են մի երկու կարևոր պապկա գողանան իմ կաբինետից։ Ո՞նց թե։ Ես Երևան եմ գնում։ Սպասի, ես էլ եմ գալիս։ Չէ, դու մինչև հագնվես, պատրաստվես, ես արդեն կհասնեմ Երևան։ Դու ավելի լավ մնա, արևը հարվել ես։ Կզանգես իմանամ ինչ արեցիր։ Անպայման։
Վերջապես հիմարը գնաց եւ մենք մենակ մնացինք, որի համար շատ ուրախ եմ, իսկ դու։ Ինչ ես ասում։ Ինչ որ բան ես լցրել դիմի մեջ։ Կներես, ստիպված եմ։ Որքան խմելես բավական է։ Սսվելի ես դու խոքի։ Հենց իմ աչքի աչքից ես գնաս տեղից։ Իսկ եթե ոչ։ Ես ինձ հիմա կզանգեմ սմբատին, ամեն ինչ կփոխվի։ Չգիտեի, որ այն մարդում այդքան սիրում եմ կարա ես քան դաժան բարդի մոլել։ Ինչանում եմ քեզ համար եմ։ Տեսնում եմ, որ սմբատին չես սիրում։ Սիրում եմ ես սմբատին։ Տորերախոսը սենց հիմա։ Սիրող կնոջ աչկերը ուրիշ փայլում են։ Սկո աչկերը միայն ինձ նայելուց են փայլում։ Լսի ինձ մի րոպե։ Զզվելի ես դու։ Ես կգնամ ու էլ քեզ կյանքում չեմ անհանգստացնի եթե։ Ինչ եթե։ Քնես ինձ հետ։ Ընդամենը մի գիշեր։ Ինչ տականք ես ոնց դու։ Գիտեմ։ Բայց ես քեզ սիրում եմ։ Միշտ եմ սիրել, դրա համար էլ մինչև հիմա չեմ ամուսնացել։ Ես չեմ պատրաստվում քեզ էլ լսել։ Արի քեզ համար տանեմ։ Թող ինձ։ Ալո։ Սարի։ Ուզում ես վրես գնամ։ Վատ եմ զգում, ուզում եմ պարկեմ։ Ինչպիսի զուգադիպություն։ Ես Ես քեզ սիրում եմ։ Միշտ եմ սիրել։ Ես ինձ կորցրել եմ։ Խելագարվում եմ քեզ համար։ Դու հիմա պետք է լինես։ Միայն հիմա։ Ինչա կատարվում ստեղ, ինչի աժակը մեր համարում, խոսա։ Համոր վատ եմ զգում։ Վատ, հետ ես եմ վատ։ Ինքը ինձ ուզում էր բռնաբարել, դու չես ազգանում։ Ես մարդես մանչին, մարդես մանչին։ Ով հիմա կեզ կհավատա, ժակը։ Մերելա ու դու ես նրան սպանել։ Վաղի, շուտ, շուտ արագենա։ Ուր էլ կրամ, կաբրնելու են սմբատ, դա ճիշտ չի։ Շուտ արագենա, ինչով ես սրան խպե։ Հետ վերցրու հետ հետ, վրեն մատնը հետ գերետ կլինեք, միտա կշպրտես կգործնես։ Շուտ արա, հաղ գնա,
հեռախոսդ էլ կվերցնես, կապի մեջ ենք։ Չեմ ուզում։ Գնա մեր դաչա, պահկվի միջև տենամ ինչ եմ անում։ Դու կգոչայի այդավից ընդվատ, ինձ նրակ չես թողնի չէ։ Ուր գամ, ես ուր գամ, ես մի բան կմտածում, գնա շուտ անա, վերցրու հետդ։ Գնա անտար, են դոմիկը հիշում ես, գնա ու պահկվի։ Սմատ մենք ճիշտ են կարում, կարողը չպետք ա պահխնեմ, մենք ուր էլ գնան բրնելու է։ Լույզը մի շարունակի, հերիքը խոսաս, ինչ ասում եմ արա ու չես բրնվի։ Սմատ ես շատ վատ եմ, չեմ կարում կշեմ։ Անջատի հեռախոսը ու գնա այդ տեղը։ Չէ, խնդրում եմ մի անջատի, խնդրում եմ, եթե ես չխոսեմ կգժվեմ, խոսա հետս։ Մորացել ես համարում դիակ կա։ Ու եթե մեկը կա, որ պտի գժվի, այդ ես եմ, մի երկարացում։ Անջատի հեռախոսըդ։ Բասի, հեռախոսը, որ անջատես, շպրտի, գցի, որ չբռնվես։ Լավ։ Սպանություն է տեղի ունեցել։ Ալո։ Իչրավո պատասխանեցիր։ Լույզ, ես ինչ համարից ես զանգում։ Իմ հեռախոսը շպրտել եմ։ Ինչի, ինչ ա եղել։ Լեո, ես մարդ եմ սպանել։ Չհասկացել, մի օպել։ Լույզ, ինչ ես խոսում։ Ում ես սպանել։ Ժակի, Ժակին եմ սպանել։ Ժակովը։ Սմատի ինկերը մեր տանն էր մնում։ Ակակի մեկներ ու մարիս բրնավար էր գլխի խպեսի, բայց չի գիտեի, որ կմերնեշ լիո, ավելավա մերնեմ, չեմ ուզում բատըն գնել։ Մի ռոպե լույզ, մետ հանգստացի խնդրում եմ, դու հիմա դեպքի վայրում ես, ադրա մոտ ես, ասա որտեղ ես, հենց հիմա գալիս եմ։ Սմատ ինձ ասեց, որ փախնեմ։ Ինչ ես խոսում լույզ, լսի, դու փորձառու իրավաբան լինելով ո՞նց կարի տենց բան անի, ինչ ես գնացել այդտեղից, ինչնա պաշտպանություն կորակեին, գործը կփակեին, կգնար, ինչ ես արել։ Ու հիմա հասկանում ես ինչա կատարվում, եթե փախելս նշանակում մեղքդ ընդունում ես, ու եթե հիմա ոստիկանության ձեռը ընկար,
սպանության հոդված եմ վզիտ կանխելու, ոչ թե ինքնապաշտպանություն, հասկանում ես? Ես քեզ այդ միջակում զանգել եմ, դու ինձ վրա գոռում ես! Որովհետև հիմար բան ես արել! Իսուր քեզ զանգեցի! Մի լոպե սպասի, Լուիս, չանջատես! Ուղղակի համարի, որ սենց անտակ ձևով անհանգստանում եմ քո համար, որտեղ ես, տեղը տասը գալիս եմ։ Ծաղկաձորի ճանապարհին եմ։ Կոնկրետ ուր? Այն անտառի մեր տնակն եմ գնում։ Հասկացա, հենց հիմա գալիս եմ։ Չէ, դու չես հասկանում, չես հասկանում, որ ես մարդ եմ սպանել։ Ու եկամ վատ եմ, որ կարող է հիմա էլի մարդ սպանեմ։ Լուիս, մի հատ հանգստացի, խնդրում եմ։ Հավաքի քեզ ու հանգիստ քշելով գնա ասի տեղ, ես գալիս եմ արդեն։ Ու այդ համար բրիցել ազատվի վտանգավորը։ Ես գաղտնի համար ոչ ոք չգիտի, նույնիսկ Սմբատը։ Լավ, Leo.